Աստվածաշնչյան ընթերցանություն ամեն առավոտ, մայիսի 27։ Այսպես Սեմփիբոստեն Երուսաղեմում բնակվեց, քանի որ միշտ թագավորի սեղանից էր ուտում, ու նա երկու ոտքից կաղ էր։ Երկրորդ Թագավորաց 9:13։ Սեմփիբոստեն թագավորական սեղանի շուրջ կարևոր դեմք չէր, սակայն նրան մշտական տեղ էր հատկացված, քանի որ Դավիթ թագավորը նրանում սիրելի Հովնաթանի հատկանիշներն էր տեսնում։ Սեմփիբոստեի նման մենք կարող ենք դիմել փառքի արքային հետևյալ հարցով. «Ո՞վ է քո ծառան, որ ինձ նման մի մեռած շան վրա նայեցիր»։ Սակայն հայրը նախկինի նման մեր հանդեպ սիրով է լցված, քանի որ մեր մեջ արտաքին նմանություն է տեսնում իր համար ջերմագին սիրելի Հիսուսի հետ։ Աստծո ժողովուրդը նրա համար թանկ է հանուն իր որդի Հիսուս Քրիստոսի։ Միածին որդու հանդեպ հոր սերն այնքան մեծ է, որ հանուն նրա բարձրացնում է իր ընկած ժողովրդին, նրան աղքատության ու կարիքի վիճակից հասցնելով թագավորական շրջապատի մակարդակի, ազնվական կոչման մարդկանց և միապետական արտոնությունների։ Մեր անկախությունը խոչընդոտող չի հանդիսանա այդ արտոնությունները ստանալու համար։ Մեր կարողությունն արգելք չէ որդու կարգավիճակ ստանալու համար։ Կաղը նույնքան ժառանգորդ է, որքան թեթևոտն՝ ասայելը։ Մեր ուժերն աստիճանաբար հեռանում են, բայց ժառանգության մեր իրավունքը մնում է անփոփոխ։ Եվ այնուամենայնիվ ակնհայտ ֆիզիկական թերությունն անկասկած ազդեցություն է գործում նույնիսկ սիրելի սրբերի վրա։ Դավթի հետ խնջույքների մասնակցող Սեմփիբոստեն երկու ոտքից կաղ լինելով չկարողացավ նրա հետ գնալ, երբ Դավիթը լքեց քաղաքը, և արդյունքում արժանացավ նույնիսկ սեփական ծառայի բամբասանքին ու վիրավորանքին։ Այն սրբերը, որոնց հավատը թույլ է ու վատ են ճանաչում Աստծուն, իրենց վտանգի են ենթարկում։ Դրանք ենթարկվում են բազմաթիվ թշնամիների հարձակումների և ի վիճակի չեն գնալու թագավորի հետևից, ուր էլ որ նա գնա։ Հաշվանդամությունը հաճախ անկումների հետևանք է։ Նորադարձներին անբավարար հորդորները հանգեցնում են նրան, որ դեռ հոգևոր նորածնային փուլում նրանք ընկնում են խոր հուսահատության մեջ, որից արդեն ի վիճակի չեն դուրս գալու։ Այդ դեպքում մեղքը հանգեցնում են լուրջ ֆիզիկական հաշվանդամության։ Տեր, թույլ տուր, որ կաղերի ոտքերը լինեն վայրի այծամի պես թեթև, և որ քո ժողովուրդը հագենա քո սեղանի կերակուրով։